սիրո եւ հաջիկով ներգրավում եք ձեր ասելիկը, կխնդրեմ մի հարցի պատասխան։ Արդյոք նախասահմանված չէ մարդկանց բրգվելու կամ չբրգվելու փաստը։ Երկու հանցագործները խաչի վրա Հիսուսի հետ գող կողքի անխուսափելիորեն իրենց վերջին ժամերն էին ապրում։ Մեկը հավատաց նրան եւ բրգվեց, իսկ մյուսը նույնիսկ ընկերոջը օրդորեց, հետո չհավատաց եւ գորստիան մատնվեց։ Ինչպես Սաղմոս 58:3-ում ասվում է, անպարիշները իրենց մոր արքանդից շեղվեցին, ձնվելուն պես սկսում են սխալ ընտանալ, եւ մի այլ դեղ նույնպես նման ցևով արդահայտում է։ Շատ գեղեցիկ հարց է եւ ուզեցի, որ այս հարցն ալ պատասխանեմ, քանի որ դեր ուղիղ եթերը անչատված չէր։ Անշուշտ շնորհակալ եմ այս բարի խոսքերու համար, բայց ձեր հարցը նախասահմանության եւ բրգության մասին շատ կարեւոր է եւ կհամարվի քրիստոնեական աստվածաբանության մեջ երկար քննարկված թեմաներեն մեկը։ Սկիզբ պատրաստանանք Սուրբ Գրքին։ Ճիշտ է, Սաղմոս 58:3-ի մեջ գսվի, որ անպարիշները իրենց մոր արքանդեն շեղվեցան, ինչը ցույց կտա, որ մարդը ծնելեն կամ ծնելենի վեր կամ ծնելեն հետո արդեն կարող է սխալ ճանապարհի վրա լալ, բայց սա երբեք չի նշանակեր, որ մարդիկ նախապես դատապարտված են կամ չեն գրնար փոխել իրենց կյանքը։ Աստված մարդուն տված է ազատ կամք, որով նա կարող է ընդրություն կատարել, ընդունելու Աստված եւ հետեւելու անոր կամ մերժել Աստված։ Նախասահմանության հարցի շուրջ պետք է զգուշենք։ Քրիստոնեական եկեղեցիները հիմնականության մեջ ունին տարբեր մեկնաբանություններ։ Օրինակ, ուղապար եկեղեցիները կհավատան, որ Աստված բոլորին գոչ կնե դեպի բրգություն եւ չի սահմանապակեր որևէ մեկուն այդ հնարավորությունը։ Սակայն յուրաքանչյուր մարդու վրա գախված է, թե ինչպես կարցականքի այդ գոչին։ Աստված մեզ գարաչարգե բրգություն, բայց մենք պետք է ընդունենք այն հավատքով եւ քորձերով։ Եկեք վերադառնանք խաչի վրա գտնվող երկու հանցագործներուն։ Անոնք երկուքն ալ նույն հանգամանքներու մեջ էին Հիսուսի գողքին, բայց անոնց ընդրությունները տարբեր էին։ Մեկը հավատաց եւ խնդրեց Հիսուսին, որ հիշեզ ինք իր արքայության մեջ, Ղուկաս 23, իսկ մյուսը մերժեց այդ հնարավորությունը։ Սա ինչ ցույց կտա։ Ցույց կտա, որ նույնիսկ վերջին բահին մարդը կարող է ընդրել հավատալ կամ մերժել Աստված։ Անոնց ճակատագիրը պայմանավորված էր ոչ թե նախասահմանությամբ, այլ այն, թե ինչպես արձագանքեցին Աստծո ներկայությանը։ Այո, Աստված գիտե, թե ով պիտի ընդրե բրգությունը և ով ոչ, բայց դա չի նշանակեր, որ Աստված կանխորոշած է մարդոց ըլլալ գործված կամ չբրգված։ Նա մեզ տված է ընդրություն, ազատություն, և մենք պատասխանատու ենք մեր ընդրություններու համար։ Քրիստոսը գսե, ես եկա, որ անոնք կյանք ունենան, և այն արադությամբ ունենան, Հովանես 10:10, և այդ կյանքը հնարավոր է բոլոր անոնց համար, որոնք հավատով կընդունին զինք։ Այսպիսով, սիրելիս, բրգությունը բաց է բոլորի համար, և յուրաքանչյուր մարդ ունի հնարավորություն փոխելու իր կյանքը